Տիկին նախարար, արդյոք Նիկոլ Փաշինյանը չի գերազանցել իր լիազորությունները եւ արդեն շատ Ինչով, որ պաշտոնեական լիազորության վերազանցման դրա մասին էի խոսում։ Թողեք կներեք, ավարտեմ դե ավարտեմ հարցս։ Շատ իրավաբաններ էլ են ասում, որ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը սահմանադրության կարգն է տապալել, խառնվելով եկեղեցու գործին։ Երբ որ Մայր Աթոռը հայտարարում է, որ տվյալ քահանան կարգալույծ է, իշխանությունը չի որ պետք է որոշի նա կարգալույծ է, թե ոչ։ Այսինքն նա ինչ որ ձևով մտնում է եկեղեցու գործերի մեջ։ Եկեղեցին սահմանադրական կարգ հասկացության մեջ ընդհանրապես չի մտնում։ Երկրորդ, վարչապետի կամ որևէ այլ պաշտոնատար անձի լիազորությունների շրջանակներից դուրս է պատարագի գնալը։ Դա ուղղակի ցանկություն է, որը կարող է ունենալ յուրաքանչյուրը, այդ թվում վարչապետը։ Ինչով է դա միջամտություն եկեղեցու գործերին, եւ ես ձեզ խնդրում եմ, այն ինչ տեղի է ունենում կոնկրետ անհատների հետ, որոնք հանդիսանում են եկեղեցական սպասավորներ, երբեք չկապել եկեղեցու հետ, որովհետև դրանք տարբեր բաներ են։ Որպես արդարադատության նախարար այդ ամեն ինչը չեք կապում, բայց գոնե երեկ տեսել եք այն կադրերը, թե ինչպես է անվտանգության ծառայողը քաղաքացուն բերանը փակելով դուրս անում եկեղեցուց։ Դա խախտում է, թե չէ։ Կադրեր չեմ տեսել, բայց եթե բռնարարքի մասին է խոսքը, իհարկե դա քննադատելի երևույթ է, ոչ միայն քննադատելի, այլ նաև օրենքով պատժվող, եւ եթե այդպիսի բան է տեղի ունեցել, որը կրկնում եմ, որ ես չեմ տեսել, այդ մասին թող մտածեն իրավապահ մարմինները եւ տան համապատասխան արձագանք։ Կարծում եք, որ պետք է Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակցին պատժել քաղաքացու բերանը եկեղեցուց։ Ես կարծում եմ, որ ցանկացած աշխատակից պետք է գործի իր լիազորությունների շրջանակներում, բայց ես եւ մենք այստեղ այս պահին գնահատականներ չենք կարող տալ, թե արդյոք որևէ անձ, այդ թվում որևէ լիազորություններ կրող պաշտոնատար անձ գործել է իրավաչափ, թե ոչ։ Այդ հարցի պատասխանը կարող են տալ միայն իրավապահ մարմինները։